Ողջունում եմ բոլոր Facebook-յան ընկերներին, որոնք արվեստասեր հասարակության մասն են կազմում։ Այսօր թանգարանների միջազգային օրն է եւ առաջին տարին է, որ մենք փակ դռների հետևում on-line հաշտակով նշում ենք թանգարանների միջազգային օրը։ Ես շնորհավորում եմ բոլոր թանգարանային աշխատողներին։ Այսօր on-line հաշտակով մենք մեր թանգարանի ցուցադրությունն ենք ներկայացնելու համայն հայությանը, որպեսզի ցույց տանք, որ կորոնավիրուս ինչ էլ որ լինի, թանգարանները եղել են, կան, մնալու են, քանի որ մշակութային ժառանգությունը մենք հանձնելու ենք հետագա սերունդներին։ Շնորհավորում եմ բոլորիդ այս գեղեցիկ տոնի արդիվ եւ նաեւ իմ հանրույթին ու նաեւ ինձ։ Շնորհակալություն։ Թանգարանը կոչվում է Գյումրու ժողովրդական ճարտարապետության եւ քաղաքային կենցաղի թանգարան։ Թանգարանի շենքը կառուցվել է 1872 թվականին Պետրոս Ձիթողցյանի կողմից։ Ձիթողցյանները գաղթել են Արևմտյան Հայաստանի Ձիթող գյուղից, եղել են 4 եղբայրներ եւ պատկանել են քաղաքի մեծահարուստների թվին։ Իսկ Պետրոս Ձիթողցյանն եղել է առաջին գիլդիայի վաճառական։ Թանգարանի հիմնական ցուցադրությունն ընդգրկում է Ալեքսանդրապոլ քաղաքի հասարակական, քաղաքական, սոցիալ, տնտեսական եւ մշակութային կյանքի զարգացման պատմությունը 1830-ական թվականներից մինչև 1920-ական թվականների ընկած ժամանակահատվածում։ Սկզբում քաղաքը կոչվել է Կումայրի։ 1837 թվականին կապված Պեշտի շինարարական աշխատանքների կապակցությամբ Կումայրի այցելում Նիկոլայ առաջին կայսրը, որի վերադարձից հետո քաղաքը վերանվանվում է Ալեքսանդրապոլ նրա կնոջ Ալեքսանդրա Ֆյոդրովնայի պատվին։ Նույն թվականին ռուսական բանակի մասնակիցների կողմից հաստատվում է Ալեքսանդրապոլ քաղաքի առաջին հատակագիծը ուղղանկյուն փողոցների սխեմայով։ Թանգարանում նաև ներկայացնում ենք տարբեր տարիների քաղաքի տարբեր տարածքների հատակագծերը։ 1840 թվականին Գյումրին ստանում է քաղաքի կարգավիճակ, իսկ 1843 թվականի մայիսի 21-ին հաստատում է Ալեքսանդրապոլ քաղաքի զինանշանը։ Զինանշանի վերնամասում պատկերված են Արարատ Լեռնոյան տապանով, Սև ծովը եւ Սուրբ Գևորգ զորավարը։ Այս մանրամասները խորհրդանշում են այն փաստը, որ Ալեքսանդրապոլը մինչև 1846 թվականը վրաց Իմիրիցյան նահանգի մեկ մասն է կազմել։ Ներքևի հատվածում թեք սանդուղքը ցույց է տալիս, որ Ալեքսանդրապոլի բնակչությանը տրված է եղել բարեկեցությունը բարելավելու հնարավորություններ, իսկ խաչը եւ մահիկը ցույց են տալիս, որ Գյումրիում բնակեցված են եղել Արևմտյան Հայաստանից գաղթած քրիստոնյաներով։ Ալեքսանդրապոլ Լենինականի ռելիեֆ հատակագիծն է, որտեղ կարմիր գույնով ցույց է տրված քաղաքի զարգացումը մինչև 1865 թվականը, գորշ գույնով մինչև 1905 թվականը, իսկ բաց դեղնավունով մինչև 1988 թվականը։ Իսկ սա մեր թանգարանն է, իսկ սա քաղաքի կենտրոնական հրապարակն է, Վարդանանց հրապարակը։ Քաղաքի տրամանկարն է 1910-ական թվականների տեսքով։ Քաղաքը դիտվում է արևելքից արևմուտք, Գեներալսկայա ներկայիս Շահումյան փողոցից։ Քաղաքում եղել են 7 եկեղեցիներ։ Սա մեր գործող եկեղեցին է։ Սուրբ Աստվածածին կամ 7 վերք է կոչվում։ Առաջինը հունական եկեղեցին է, այն հիմա չկա, 1926 թվականի երկրաշարժին խոնարհվել եւ այլևս չի վերակառուցվել։ Երկրորդը ամենափրկիչն է, Անի Մաշտաճարի նմանատիպն է, քաղաքում ինքնուս վարպետ եղել Թատևոս Անտիկյանը, ամեն օր նստել է ֆայտոնը, գնացել է Անի Մաշտաճարին նայել է, նշումները արել, վերադարձել եւ կառուցել են այդ եկեղեցին 14-ից 15 տարիների ընթացքում։ Երրորդը կաթոլիկ եկեղեցին է, այն նույնպես չկա։ Հերվում սպիտակ գմբեթով փոքրիկ եկեղեցին դա ռուսական ժամատունն է, գյումրեցիներն ասում են պլպլանժան։ Եվ եւս երկու եկեղեցիներ են կողմում ունենք, մեկը Սուրբ Նշանն է, իսկ ամենահեռվում Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին է, որոնք նույնպես գործող եկեղեցիներ են։ Ձեր դիմաց շուկան է կոչվել է Չար Սու, հիմա շուկայի փոխարեն մեր կենտրոնական հրապարակն է, շուկան գտնվում է քիչ այն կողմ։
Քաղաքի խորհրդանշերից մեկն է ֆայտոնը։ Իսկ այս մեկին նմանեցնում են Մհեր Մկրտչյանին իր տակառիկով։ 19-րդ դարի երկրորդ կեսին քաղաքում եղել են 100-ից ավել արհեստներ, այս սրահում ներկայացված է ամենազարգացածներից մեկը ոսկեշչությունը։ Իսկ ոսկեշներն իրենց աշխատանքային process-ում օգտագործում էին տարատեսակ գործիքներ եւ հարմարանքներ։ Օգտագործում էին այսպիսի փուքսեր, որից եւ ողոտով շիկանում էր քուրան, կրակարանը, վառարանը, եւ տարատեսակ կաղապարներ էին օգտագործում, որպեսզի ոսկին, արծաթը ծուլեին եւ ստանային նմանատիպ ծուլակտորներ։ Իսկ զարդանախշում էին բուսական, երկրաչափական եւ կենտանական պատկերներով։ Այնուհետև այս գեղեցիկ զարդանախշերը միացնում էին իրար եւ ստանում էին նմանատիպ գոտիներ։ Ալեքսանդրապոլի արծաթե գոտիներն են, տարբերվում են Հայաստանի այլ շրջանի գոտիներից։ Յուրաքանչյուր տղամարդ Ալեքսանդրապոլում, նույնիսկ փոքրիկ տղաները կրում էին նմանատիպ արծաթե գոտիներ։ Իսկ եթե ուշադրություն դարձնեք ճարմանդին, փակին, ունի ձիու թամբի տեսք, այսպիսի գոտիներ կրում էին միայն Գյումրիում եւ գյումրեցիների կողմից։ Իսկ կանայք տոնական զգեստի տարազի վրայից կրում էին մետաղադրամների շարք, կոչվում էր մայմուդա, կենտրոնում ավելի մեծը կար, որը կոչվում էր գրիվնիցա։ Սրանք ծխախոտի տուփեր են, աշխատանքը կոչվում է հատիկանախշում կամ ֆիլիգրանը անունով է հայտնի, արծաթից է պատրաստված եւ նուրբ աշխատանք է հատիկանախշում։ Իսկ սրանք էլ Գյումրվա բիլազուկներն են, այդպես էլ հայտնի են Գյումրվա բիլազուկ անվամբ, ոսկուց, արծաթից, ինչպես նաեւ պղնձից էին պատրաստում եւ հատուկ միայն կանանց համար։ Մետաղամշակության բնակավարի արհեստներից էին տարբնությունը, թիթեղագործությունը, պղնձագործությունը եւ ցուլագործությունը։ Այստեղ ներկայացված է տարբնությունը, իսկ Հայաստանում տարբնությունը համարվել է մայր արհեստ եւ շատ զարգացած է եղել նաեւ Գյումրիում եւ ասեմ, որ նրանք աշխատանքային process-ում տարբին վարպետ օգտագործում էր տարատեսակ գործիքներ, հարմարանքներ, ծակիչներ, կտրիչներ, հատիչներ, տարատեսակ մուրճեր, սա զնդանն է, որի վրա շիկացած երկաթը դնում էին եւ օգտագործելով տարատեսակ գործիքներ, երկաթը ծակում էին, երկաթը ոլորում կամ երկաթին որոշակի ձև էին տալիս։ Իսկ ասեմ, որ կենցաղային իրեր էին պատրաստում նաեւ տարբինները եւ դրանցից մեկը ներկայացնում ենք մեր թանգարանում, սա շաքար կոտրիչն է։ Մեծ թափանցիկ շաքար կարնաբատ էր կոչվում, որպեսզի բաժանային մասերի մանրացնեին, այսպիսի շաքար կոտրիչներ էին պատրաստում տարբինները։ Իսկ անվագործները եւ տարբինները հանդես էին գալիս մեկ ընկերության համքարության մեջ եւ ունեին իրենց դրոշը։ Ընդհանրապես յուրաքանչյուր արհեստ ուներ իրեն համապատասխան դրոշը։ Թիթեղագործությունը համեմատաբար նոր արհեստ է համարվում եւ այն առաջացել է մարդկանց կենսամակարդակի զարգացման հետ, բարձրացման հետ զուգահեռ եւ ասեմ, որ տարատեսակ գործիքներ էին օգտագործում, այսպիսի թոխմախ կոչվող փայտյա թագեր էին օգտագործում, որոնցով եւ թիթեղի անհարթություններն էին ուղում եւ հիմնականում այսպիսի ձևացքներ, որոնցով եւ պատրաստում էին ջրհորդաններ, ծնգաձև խողովակներ եւ տարատեսակ դույլեր։ Իսկ սրա մեջ լցնում էին սուրճ կամ որևէ հատիկ եւ դեմ էին տալիս, կրակին փովում էին։ Այս վահանակում ներկայացված է Ալեքսանդրապոլ քաղաքի ամենատարածված եւ զարգացած արհեստներից մեկը՝ պղնձագործությունը, իսկ պղնձագործներին տեղական բարբառով անվանում էին ղազանչի։ Պղնձագործներն իրենց աշխատանքային process-ում օգտագործում էին տարատեսակ գործիքներ, 30-ից ավել մուրճեր, իսկ մուշուրբա պատրաստելու համար օգտագործում էին պասխուն նարեկ կոչվող մուրճը։ Խողովակների մեջ կարող եք տեսնել մուշուրբան, քաղաքի խորհրդանիշերից մեկը, իսկ քաղաքի բարբառով նաև անվանում են ջրխմիք, կլկլամբաժակ եւ ունի առանձնահատկություն, երբ որ ջուր ենք խմում, ջուր խմելուց լսում ենք կլ։ Դրա համար գյումրեցիներն այն անվանում են կլկլամբաժակ։
Բնձագործներն իրենց պատրաստած իրերը հիմնականում անագապատում էին, կլայեկում, որպեսզի շուտ չփչանար։ Իսկ կլայեկողների եւ բնձագործների դրոշը ներկայացնում ենք մենք թանգարանում։ Ձուլագործությունը նույնպես համարվում է բավականին նոր արհեստ, իսկ քաղաքում ունեցել են հայտնի ձուլագործ գերդաստան թոքմաջյանները, իսկ թոքմաջի թարգմանաբար նշանակում է ձուլող։ Վերևում կարեջրի տակառի ծորակն է, ներքևում գինու տակառի ծորակ է, դիմացը պատիվարանի դռնակ է։ Այստեղ ունենք հավանգի տարատեսակներ։ Այս ամբողջը ստանում էին ձուլման եղանակով եւ կաղապարների օգնությամբ։ Մետաղը լցնում էին թասատիպ շերեփների մեջ, դնում էին վարարանի վրա, այնուհետև երբ որ հալվում էր մետաղը, այն լցնում էին տարատեսակ կաղապարների մեջ, փակում էին կաղապարը, դնում էին սեղմիչի տակ, մամլիճի, որոշ ժամանակ անց կաղապարը բացում էին եւ պատրաստները դուրս էին հանում դրա միջից։ Իհարկե դրանից հետո ցանկացած իր մշակվում էր ձեռքի աշխատանքով։ 19-րդ դարի երկրորդ կեսին Ռուսաստանը, ինչպես նաև իր մի մասը կազմող Հայաստանը, թևակողում են մի նոր կապիտալիստական փուլ։ Եվ այս շրջանում է, որ արհեստավորները կամաց-կամաց իրենց տեղը զիջում են կիսամեքենայացված գործարաններին։ Եվ այդպիսի գործարաններից մի քանիսը ներկայացված է մեր թանգարանում։ Սա Այստեղ ներկայացված է խառատային հաստոց, ասեմ, որ 1812 թվականին քաղաքում բացվում է Հեքիմյանների մեխանիկական գործարանը։ Գործարանում կար մեկ խառատային հաստոց, երկու կայլի կոնող հաստոցներ եւ մեկ թուջեվարան, այլևս ոչինչ չկար եւ դա կոչվում էր գործարան։ Հիմնականում պատրաստում էին գյուղատնտեսական գործիքներ։ 19-րդ դարի երկրորդ կեսին քաղաքում գործում էին նաև կարեջրի գործարաններ։ Դրանցից էին 1893 թվականին Համազար Ծաղիկյանի կարեջրի գործարանը եւ 1890 թվականին բացված Պետրոս Ծիտողցյանների կարեջրի գործարանը։ Իսկ Ծիտողցյանը իր տղային ուղարկում է Մյունխեն ծանոթանալու կարեջրի պատրաստման մանրամասների հետ։ Ասեմ, որ քաղաքում վաճառվում էին իդեալ կաբինետնի ստալովի կոչվող կարեջրի տարատեսակները, իսկ կարեջրի գործարանի կարեջուրը բազմաթիվ անգամ պարգևատրվել է ոսկյա եւ արծաթե մեդալներով։ 19-րդ դարի երկրորդ կեսին քաղաքում գործում էին Իսակովների եւ Քյանդարովների գրի եւ աղյուսի գործարանները։ Իսկ դարասկզբին այդ երկու գործարանները միավորվում են եւ մեր թանգարանում ներկայացնում ենք այդ միացյալ ընկերության աղյուսը։ Տոմետ կոչվող աղյուսն է, սրանով զարդարում էին հատկապես հասարակական բաղնիքների, շինությունների, շենքերի հատակները, շատ որակյալ քարեր կիրառում էին ոչ միայն Ալեքսանդրապոլում, այլ նաև ցարական Ռուսաստանում, իսկ գործարանի տնօրենն էր Տայանցը։ Թանգարանում ցուցադրվում է հանրահայտ օպերային երգիչ Վանո Թադեոյի, Վահրամ Թադևոսյանի աշխատանք՝ Երեկոյան Գյումրիի գեղանկարը։ Նկարում պատկերված է Գյումրին իր գեղեցիկ կոլորիտով, ճարտարապետական կառույցներով, որոնցից հատկապես առանձնացրել է եկեղեցիները, որոնք մինչ օրս էլ հիանալի տեսք են հաղորդում քաղաքին։ Սրանում ներկայացված են նաև հյուսների եւ քարտաշ որմնադիրների աշխատանքային գործիքները։ Հյուսները տեղի բարբառով կոչվում են դուրկյարներ եւ իրենց աշխատանքի ընթացքում օգտագործել են տարբեր ձևերի եւ չափերի սղոցներ, վրանդաներ, ուրակներ։ Ոտնուրակը բանացրել են ոտքի եւ ձեռքի օգնությամբ եւ մեծ չափի տախտակներ են տաշել։ Ներկայացված են հյուսների աշխատանքները, սայլի անիվի մաս է, խմոր հունցելու տաշտ, օրորոց և դպրոցականի նստարան, որը միշտ մեր այցելուների ուշադրության կենտրոնում է գտնվում։ Քարտաշ որմնադիրներն առաջնորդվել են այնպես տաշե, այնպես նախշե քարը, որ տաշած այդ քարը բլբուլի պես խոսե սկզբունքով։
Եվ իրենց կար ժամանակում ստեղծած իրենց կառույցները մինչև հիմա կանգուն են եւ հիանալի տեսք են հաղորդում քաղաքին։ Ալեքսանդրապոլցիներն իրենց ողջ հմտությունն ու ճաշակը կիրառել են ոչ միայն կառուցելիս, այլ նաեւ հագնվելիս։ Ալեքսանդրապոլի տարազի ողջ համալիրը սերում է բարձր հայկի տարազից։ Կանայք հագնում էին երկարաթև, երկարափեշ զգեստներ, որի բաղկացուցիչ մաս էր կազմում գոգնոցը։ Գոգնոցը փաթաթվում էր 3 մետր երկարությամբ մետաքսյա կոտիով, որի վրա գրվում էր ամուսնության տարեթիվը եւ բարեմաղթանքներ, իսկ գոգնոցի ներքևի երկու անկյուններում գրող կնոջ անվան, ազգանվան սկզբնատառերը։ Գլխի հարդարանքը կոչվում էր ֆես, իսկ ճակատինը վարդ կամ թանթանա։ Տղամարդիկ հագնում էին կովկասյան չուխա, արխալուղ, կրում էին արծաթե գոտիներ եւ գդակներ։ Գդակը շախբ էր կոչվում եւ համարվում էր տղամարդու պատիվը։ Ասում էին, երբ աղջիկը հոր կամքին հակառակ ամուսնանում էր, նրա պատիվը գետնովն էր տալիս։ Տղամարդիկ երբեք գլխապած դուրս չեն եկել։ Գլխարկը հանում էին եկեղեցի, թատրոն մտնելիս կամ ծանոթին բարևելիս։ Իսկ երբ գյումրեցի տղամարդը մի փոքր քինովցած է եղել, տուն հասնելու համար մեկի փոխարեն 2 ֆայտոն է պատվիրել։ Մեկը իր համար, իսկ մյուսն էլ գլխարկի։ Տարազը մեզ է հասել շնորհիվ դերձակ վարպետների։ Քաղաքում դերձակները 2 խմբի էին բաժանվում՝ ասիական եւ եվրոպական ոճով հագուստ կարողներ։ Առաջինները կոչվում էին թարզիներ, իսկ մյուսները պարտնոյներ։ Կարում էին հիմնականում Զինգեր ֆիրմայի կարի մեքենաներով, օգտագործել են ածուխով արտուկներ, կատալոգներ, ձևասկներ։ Կոշկակարներն օգտագործել են գոմեշի և ոչխարի կաշի։ Առաջինը կոշիկի ներբաններ, իսկ մյուսը վերևի հատվածը կարելու համար։ Եվ կաշին ձեռք է բերվել տեղի կաշի մշակման գործարաններից։ Ցուցադրված են նաև կոշկակարների աշխատանքային գործիքները, օգտագործել են կաղապարներ և տարբեր ծակող գործիքներ։ Սրահի այս հատվածում էլ ներկայացված է գդակկարությունը։ Գդակկարներին անվանում էին փապաղջիներ, իսկ հետագայում նաև շապխջիներ։ Գդակկարներն օգտագործել են ոչխարի մորթի և աստառի համար նախատեսված որևէ փափուկ գործվածք, կաղապարներ, իսկ կենտրոնում դրված հարմարանքի օգնությամբ, որ 2 մասի է բաժանվում։ Երբ գլխարկը պատվերով կարված չի եղել և գլխին փոքր եղել, այդ հարմարանքի օգնությամբ լայնացրել են։ Քաղաքում յուրաքանչյուր արհեստավորական խմբավորում ունեցել է իր հովանավորող սուրբը։ Գդակկարներ որպես հովանավորող սուրբ ընդունել են Ենովկին, ով միշտ սրածայր գլխարկներ է կրել, որպեսզի ատամի նման սատանայի չխաբնվի և միրգ չուտի։ Սակայն մի անգամ սատանան փորձում է խաբել Ենովկին և խնձոր է տալիս, բայց Ենովկը խնձորը չի վերցնում։ Ոտքի տակ ճզմում է և սատանան ծխի նման դուրս է գալիս խնձորի միջից։ Հայ ժողովրդի կենցաղում ոստայնանկությունը կարևոր զբաղմունքներից է եղել, որն իր մեջ ներառում էր գորգագործություն, կարպետագործություն, ասեղնագործություն և ժանեկագործություն։ Քաղաքում առաջին գորգագործական արհեստանոցը 1907 թվականին է բացվել։ Գորգ գործելիս հիմնականում օգտագործել են բրդյա թելեր։ Բուրդը գզել են սանդերկի օգնությամբ, այնուհետև մանել են իրիկի կամ ճախարակի օգնությամբ։
Գորգերը զարդանախշել են բուսական եւ կենտանական զարդանախշերով։ Իսկ Ալեքսանդրապոլի գորգերի համար տիպիկ են եղել նաեւ մարտանման մոտիվները։ Ներկա նյութերը բուսական ծագման են եղել։ Կարմիր գույնը ստացել են տուտուլ կոչվող բույսից, օգտագործել են նաեւ դժնեք բույսը, որից ստացել են դեղին գույնը։ Կանանց սիրելի զբաղմունքներից է նաեւ ասեղնագործությունը եւ ժանեկագործությունը։ Ասեղնագործելիս օգտագործել են մուլինե կոչվող թելը, որը բերվում էր Մոսկվայից։